Հունիսի 26-ի աստղագուշակը։ Խոյեր, ձեզ մոտ շատ բան լավ կստացվի, որը հիանալի է կարևոր ու պատասխանատու գործեր ստանձնելու համար։ Հաջողության հասնելու շանսերը մեծ են։ Չի բացառվում, որ օգնեն հին ծանոթները, փորձված համախոհները։ Հավանական են աշխատանքի հետ կապված հետաքրքիր առաջարկներ։ Հնարավոր են հաջող զուգադիպություններ, անսպասելի իրադարձություններ, որոնք կօգնեն որոշակյություն մտցնել ապագայի պլանների մեջ ու որոշումներ ընդունել։ Օրվա երկրորդ կեսին անսովոր մարդկանց հետ ծանոթանալու շանս կունենաք։ Նրանք աջակցեն ձեր համարձակ նախաձեռնություններն ու կհուշեն, ինչպես է պետք գործել հետագայում։ Ցուլեր, հանգստություն պահպանելը բարդ է լինելու։ Սովորականից հաճախ անհանգստության առիթներ կառաջանան, շրջապատը միշտ չի հասկանա ձեզ։ Չեն բացառվում ֆինանսական կորուստները, անհաջող գնումները։ Գումարի հետ կապված ցանկացած որոշում պետք է ինքնուրույն ու առանց շտապելու ընդունել։ Ցանկալի չէ քննարկել մասնագիտական կամ անձնական բնույթի հարցերը։ Ընդհանրապես ավելորդ բաներ մի խոսեք, ձեր գաղտնիքները մի պատմեք ու մի քննարկեք ուրիշների գործերը։ Ինչքան հեռու մնաք բամբասանքներից, այնքան ավելի լավ։ Երկօրյակներ, օրվա սկիզբը բարդ կլինի, դարված կանցնեն գործնական բանակցությունները, չեն բացառվում տարաձայնությունները նույնիսկ նրանց հետ, ում հետ առաջ շատ լավ լեզու էի գտնում։ Աշխատավայրում իրավիճակը լարված կլինի, գործընկերները ձեզ ճիշտ չեն հասկանա, բայց դա չի խանգարի ժամանակին ավարտին հասցնել սկսած գործերը։ Օրվա երկրորդ կեսը հոգնեցուցիչ, բայց հետաքրքիր կլինի։ Այս ժամանակը անսպասելի իրադարձություններ ու հաճելի անակնկալներ կբերի։ Հնարավոր են ծանոթություններ, որոնք սիրային շարունակություն կստանան, եթե նախաձեռնող լինեք։ Խեցգետիններ, պահպանեք ինքնատիրապետումը։ Այսօր դա անհրաժեշտ է հաջողության հասնելու ու խնդիրներից խուսափելու համար։ Մարդիկ, որոնց վրա առաջ հենվում էի, կարող են հուսախափանել։ Չի բացառվում ստիպված լինեք ռիսկի դիմել, շատ բան դնել խաղասեղանին։ Անհաջող զուգադիպությունները լուրջ կորուստների պատճառ կդառնան։ Չեն բացառվում ֆինանսական դժվարությունները։ Դրանք ժամանակավոր բնույթ կկրեն, բայց միևնույնը կվշտացնեն ձեզ։ Լավ է չպլանավորված գնումներ չանել ու կրճատել ծախսերը։ Զգույշ եղեք նոր ծանոթների հետ։ Նրանք չեն ասի այն, ինչ մտածում են ու կարող են մոլորության մեջ գցել ձեզ։ Առյուծներ, օրը վատը չի լինի, այն հազիվ թե նշանավորվի խոշոր հաջողություններով կամ գործերում նշանակալի առաջընթացով, բայց ընդհանուր առմամբ գոհ կլինեք, թե ինչպես են զարգանում իրադարձությունները։ Հնարավոր են լավ նորություններ, որոնք կվերաբերեն կամ ձեզ անձամբ, կամ ձեզ շատ մտերիմ մարդկանց։ Հավանական են հաճելի ծանոթություններ։ Շրջապատի վրա լավ տպավորություն թողնելը դժվար չի լինի, ինչ որ մեկը կարող է առաջին հայացքից սիրահարվել ձեզ։ Օրվա երկրորդ կեսը անսպասելի առաջարկներ կամ հրավերներ է խոստանում, որոնցից հրաժարվելու ցանկություն չեք ունենա։ Կույսեր, օրը համեմատաբար հանգիստ կանցնի, հնարավորություն կտա վերականգնել ուժերն ու նոր հաղթանակների նախապատրաստվել։ Օգտակար ինֆորմացիա ստանալու կամ այնպիսի մարդկանց հետ ծանոթանալու հնարավորություն կունենաք, որոնցից շատ բան կարող եք սովորել։ Եթե ինչ-որ բան պլանի համաձայն չընթանա, չեք վշտանա, ճկուն կլինեք ու կհարմարվեք պայմաններին։ Դա շատ բան կհեշտացնի։ Օրվա երկրորդ կեսին հավանական են փոքրիկ թյուրիմացություններ։ Դրանք տհաճ հետևանքներ չեն ունենա, բայց ամենատպավորվող գույսերը միևնույնը կհուզվեն։ Կշարքներ, գործնական շփումների համար բարենպաստ օր է։ Հատկապես լավ կանցնեն ոչ ֆորմալ միջավայրում հանդիպումները։ Զրուցակիցների հետ պայմանավորվելը դժվար չի լինի։ Կհասկանաք, թե ինչ են սպասում ձեզանից։ Չի բացառվում, որ կարևոր փաստաթղթեր ստորագրվեն, գործարքներ կնքվեն, որոնք ձեզ լուրջ եկամուտ կբերեն։ Մտերիմների հետ զրուցեք ձեզ հուզող ու անհանգստացնող հարցերի շուրջ։ Ամենայն հավանականությամբ բարոյական աջակցություն կստանաք, իսկ որոշ դեպքերում նաև օգնություն, որը շատ տեղին կլինի։ Սիրելիի հետ շփման մեջ դժվարություններ հազիվ թե առաջանան։ Կարիճներ, բարենպաստ օր է շփումների, հասարակական միջոցառումներին մասնակցության ու ելույթների համար։ Հեշտությամբ ուշադրության կենտրոնում կհայտնվեք, շրջապատին կհետաքրքրեք ձեր գաղափարներով ու պլաններով։ Նրանք, ովքեր այսօր ուշադիր կլսեն ձեզ, ժամանակի հետ իսկական ընկերներ կդառնան։ Չեն բացառվում հաճելի անակնկալներն ու նվերները։ Շատ բան ձեր պլանի համաձայն չի ընթանա, բայց դա ձեզ ավելի շատ ուրախացնի, քան կանհանգստացնի։ Իմպրովիզներ կանեք, չեք վախենա ոչ ստանդարտ որոշումներ ընդունել, հաճախ հաջողությունների կհասնեք այնտեղ, որտեղ մյուսներին դա անել չի հաջողվել։
աղեղնավորներ, հիանալի օրեուսման ինֆորմացիա հավաքելու ու բարդ խնդիրները լուծելու համար։ Հնարավոր են զարմանալի զուգադիպություններ, տարօրինակ պատահարներ, որոնք օգնեն ձեզ նորովի նայել սովորական իրերին։ Չեմ բացառում հերթից լավ նորությունները, ինչպես նաև գրավիչ գործնական առաջարկները։ Հնարավորություն կունենաք կարևորի մասին խոսել այն մարդկանց հետ, որոնց խորհուրդներն ու աջակցությունը թանկարժեն։ Գործնական բնույթ կրող հարաբերությունները կարող են գրավիչ սիրային պատմության սկիզբ դառնալ։ Չի բացառվում, ինչ որ մեկը սիրահարվի ձեզ առաջին հայացքից։ Հանգստություն պահպանելը հեշտ չի լինելու, բայց դա անհրաժեշտություն կլինի։ Միայն այդպես կարող եք խուսափել տհաճություններից, որոնք այսօր ամենաանհարմար պահին կծակեն։ Հետևեք ձեր ֆինանսական գործերին, աշխատեք բարդքով գումար չվերցնել, չկապվել պարտավորություններով։ Գնումների հարցում միշտապեք, հատկապես եթե դրանք նախապես չեք պլանավորել։ Չեմ բացառվում հաճելի նորությունները, անակնկալներն ու նվերները։ Մտերիմների հետ հարաբերություններում հավանական են դրական փոփոխություններ։ Հին խնդիրները լուծելու հնարավորություն կունենաք։ Ջրհոսներ, պետք չէ տրվել պահի ցանկություններին, նույնիսկ եթե դրա գայթակղությունը մեծ է։ Օրը հարմար չէ ռիսկային նախաձեռնությունների, կասկածելի միջոցառումներին մասնակցության համար։ Զգուշությունը պետք բացարձակապես ամեն ինչում։ Ցանկալի չէ խոստումներ տալ, դրան կատարելը սպասվածից բարդ է լինելու։ Օրվա երկրորդ կեսին հնարավոր են դրական փոփոխություններ անձնական հարաբերություններում։ Դրանք ձեզ ուրախացնեն։ Հիմա աստղերը ձեր կողմից կլինեն, կարող եք նախաձեռնող լինել։ Մտերիմները կաջակցեն ձեզ։ Ձկներ, օրվա սկիզբը արդյունավետ կանցնի։ Մի քանի ժամվա ընթացքում շատ բան կհասցնեք անել։ Չեմ բացառվում հաջող զուգադիպությունները։ Հաճախ հաջողակ լինելու շնորհիվ գլուխ կհանեք այն գործերից, որոնք մյուսների սրտով չեն։ Ինչքան օրն առաջ գնա, այնքան բարդ կլինի ուզածին հասնելը։ Երեկոն ավելի հարմար է հանգստի, քան օգտակար գործունեության համար։ Սահմանափակեք շփումները։ Մարդկանց հետ լեզու գտնելն այսօր սովորականից բարդ կլինի։ Նույնիսկ անմեղ ու լավ նպատակով արված նկատողությունները կհանեն ձեզ հավասարակշռությունից։